Վեճի շրջանակներում դարաճնային հարցն է, լիքին սակայն արցանագրենք, որ վիճարկվող ներողություն ձեր ազգանունը հիշեցնեմ, Մկրտումյան, ներողություն խնդրում, արցանագրենք, որ վիճարկվող ակտերով միջամտության նպատակը սահմանադրական ո՞րն է, հստակեցնենք այս հարցը, այս ողջ խոսակցության եւ հարց պատասխանի ժամանակ այդպես էլ որոշակիություն չեղավ ինձ համար։ Որ նպատակի համար է պետությունը այս միջամտությունը դրսևորել, դա այլոց առողջության պաշտպանության, թե կոնկրետ բշրատեստը հանձնող, ներկայացնող կամ պատվաստման ենթակա կամ ոչ ենթակա քաղաքացու իր առողջության պաշտպանության նկատառումներով, որն է միջամտության նպատակը, այլ քաղաքացու առողջության պաշտպանությունը, թե այլոց առողջության պաշտպանությունը։ Շնորհակալություն, բարձր դատարան, եկեք բոլոր հանգամանքների համատեքստում դիտարկենք այս հարցը, որովհետև եթե ցանկացած պարագայում որևէ անձիրավունք ունի չպատվաստվելու և չպշրատեստավորում չանցնելու, դրան հանդիպակաց է մեկ այլ անձի անվտանգ առողջ պայմաններում ապրելու իրավունքը, և բոլոր դեպքերում ուղղված է մարդու իրավունքների պաշտպանությանը, և պատվաստվողի, և չպատվաստվողի։ Ներողություն, հարցս հստակ էր, ձեր պատասխանն է, որ դա և պշրատեստ հանձնողի, հանձնելու պարտականություն ունեցողի և այլոց առողջության պաշտպանության նկատառումներով, այո, դու կարծում ես, որ պետությունը յաղասու է միջամտել անձի ինքն իր առողջության պաշտպանության վերաբերյալ ինքնիշխան որոշման տարածք, ըստ էության պետության։ Եթե այլոց իրավունքներին չի անդրադառնում դա, եթե այլոց առողջության վրա դա անդրադարձ չունի։ Եկեք հաշվառեն, որ կորոնավիրուսը բոլորի համար հավասարազոր է տարածվում և չկա դրանից պաշտպանվելու որևիցե այլ մեխանիզմ, և չենք կարող ասել հասարակության այս խումբը ենթակա է վարակվելու, մյուսը ոչ։ Եվ այս ամբողջի համատեքստում պետք է նշենք, որ օրենքով կառավարությունը վերապահված է և այնուհետև պատվիրակված է առողջապահության նախարարության աշխատողների համար անվտանգ աշխատանքային միջավայր ապահովելու, սանիտարահամաճարակային միջոցառումներ իրականացնելու, հանրային առողջապահության ապահովում իրականացնելու գործառույթներ, և այս ամենը ուղղված է այդ գործառույթների ապահովման միջոցով, ինչու ոչ նաև մարդու իրավունքների ապահովությանը։ Շնորհակալություն, դուք ձեր պատասխաններում և նաև ձեր գոլեգան նշում էիք ամերիկյան կազմակերպությունների կողմից կատարված հետազոտությունները, բայց դրանք ոչ բացատրություններում, ոչ բանավոր բացատրություններում, ոչ հարց ու պատասխանի ժամանակ առարկայորեն չեն ներկայացվել։ Կա որևէ պատճառ, որ արդեն 40 օր է այս գործ աշխատակարգային որոշմամբ ընդունվել է քննության, և այդ ելակետային կարևորություն ունեցող տեղեկությունները սահմանադրական դատարանի համար, որից դատավորները կարող էին բխեցնել այլոց առողջության պաշտպանության վերաբերյալ իրավաչափ նպատակի վկայակոչումը, մինչև այսօր չեն ներկայացված դատարանին, դու պատրաստ ես այդ փաստաթղթերը ներկայացնել դատարանին ուսումնասիրելու համար, որովհետև մենք ընդհանրապես բանավոր պատասխանների մակարդակով գիտենք այդ մասին։ Դիրքորոշումը գրավոր արդեն իսկ ներկայացվել է դատարանին, դիրքորոշման մեջ հղումներ առկա են, եթե կլինեն, կարծում եմ, եթե լինեին ավելի մանրակրկիտ հարցեր, գրավոր տեսքով ուղղված առողջապահության նախարարությանը, գրավոր պատասխանները մինչ այս պահը ներկայացված կլինեին, ըստ էության հարցադրումներ եղել են և հարցադրումների պատասխանները գրավոր տրամադրվել են։ Ձեր կողմից վկայակոչված ելակետային տվյալները, որոնց հիման վրա որոշումներ են կայացվել, չկան ոչ ձեր պատասխաններում, այսինքն այն ինքնին հենց կատարված ուսումնասիրությունները և ուսումնասիրությունների արդյունքում կատարված վերլուծությունները։ Համապատասխան հղումներ կան դիրքորոշման մեջ, հղումներով ամբողջ մեկնաբանությունները բացվում են։ Դուք գիտեք սահմանադրական դատարանի նյութեր ներկայացնելու կարգը և ինչ լեզվով են դրանք ներկայացվում և ինչ կարգով են դրանք ներկայացվում։ Խնդրում եմ ուշադրություն դարձեք և քննարկեք ևս մեկ անգամ այդ հարցը, դա ելակետային կարևորություն ունեցող տեղեկություններ են և չեն կարող ինտերնետային հողումների մակարդակով դատարանին տեղեկացվել։ Շնորհակալություն, բարձր դատարան, ես պարզապես հողումները նախատեսել եմ զուտ իմ դիրքորոշման մեջ և նախապես դատարանն այդ տվյալները դատարան ներկայացնելու միտում չեմ ունեցել, քանզի այն հարցերը, որոնք հետաքրքրել են սահմանադրական դատարանին, գրավոր նախապես ներկայացվել են առողջապահության նախարարություն,
քննարկվել եւ պատասխան է տրամադրվել։ Ես պարզապես չի կանխատեսել դրա անհրաժեշտությունը։ Տեսեք, եթե մենք խոսում ենք այլոց առողջության պաշտպանության մասին, այստեղ դատարանի կողմից հնչեցված հարցից մեկին պատասխան, դուք նշեցիք, որ 5.8 տասնորդական եւ 8.5 վարակելիության եւ վարակվելիության տարբերություն գոյություն ունի։ Այդուհանդերձ այդ տարբերությունը չի նշանակում բացառում, վարակելիության բացառում։ Բայց բացի դրանից, երբ մենք նայում ենք թիվ 65N հրամանը, 65N հրամանում բացառություններ կան նախատեսված որոշակի կատեգորիայի սոցիալական խմբի համար ՊՇՌ տեստ ներկայացնելու պարտականությունից փաստացի։ Օրինակ հղիներ առաջի անգամ պատվաստումից, առաջի դեղաչափ ստանալու պատվաստումից հետո բացարձակ հակացություններ եւ այլն։ Եթե մենք խոսում ենք այլոց առողջության պաշտպանության մասին, օրինակ այդ մարդկանց կոլեգաների առողջության պաշտպանության մասին, եւ ամենևին էլ խոսքս ենթակա չէ մեկնաբանման այդ սոցիալական խմբերի խոցելիության նկատառումներով պետության կողմից կիրառվող լրացուցիչ պաշտպանության մասին, ինչու է նրանց համար բացառություն կատարվել։ Չէ՞ որ այդ բացառությունը կատարվելու է իրենց կոլեգաների առողջության հաշվին, եթե պետությունը գտնում է, որ դրանք մարդիկ են, որոնք գտնում են այնպիսի խմբերում, որոնց նկատմամբ պարտականությունը նույն ծավալով խստությամբ չի կարող կիրառել, ինչու է այդ բացառությունը կատարել իրենց կոլեգաների առողջության հաշվին, այլ ոչ պետական բյուջեի միջոցների հաշվին։ Դուք քննարկել եք այս հարցը։ Կա որևէ տրամաբանություն, որ այլոց առողջության պաշտպանության նկատառումներով նման բացառություններ են թույլ տրված։ Կարող եմ փաստել, որ այդ բացառությունների հարցը այս պահին առողջապահության նախարարությունում քննարկման առարկա է, դեռ նախագծային տարբերակ չի ստացել, դեռ ընդհանրապես գաղափար է, որը քննարկվում է պետության հաշվին այդ միջոցառումների իրականացնելու անհրաժեշտություն, այս պահին կարող եմ ֆիքսել, որ իրենց բացառությունը նախատեսվել է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ իրենք մեծականակ չեն եւ կոնկրետ աշխատավայրում իրենց առկայությունը կարող է սակավաթիվ լինել, եւ վերջիններս կարող են տեղ, այսպես ասած, գտնվել արդեն իսկ պատվաստված եւ ՊՇՌ հետազոտությունը անձանց կողմից ստեղծված իմունային շերտի ներքո։ Եվ վերջին հարցս, այս պահի դրությամբ Հայաստանի առողջապահության համակարգը ի վիճակի է չպատվաստված կամ պակաս տեղաչափ ստացված քաղաքացիների պատվաստման համար անհրաժեշտ ողջ ռեսուրսը ապահովել, եթե օրինակ բնակչությունը ցանկանա պատվաստվել։ Պիտի խնդրեմ իմ գործընկերը պատասխանի այդ հարցին։